Շիրակի մարզի Մարմաշեն համայնքում մեկնարկել է ազատ ոչի ըմբշամարտի հուշամրցաշար, նվիրված Արցախյան հերոսամարտի ազատամարտիկներ Սուրեն Հակոբյանի, Վահրամ Էլբակյանի ու Միասնիկ Մկոյանի հիշատակին։ Մրցումներին մասնակցել է մոտ 230 պատանի ըմբիշ Հայաստանի տարբեր բնակավայրերից։ Ավանդական է մրցաշարը անցկացվել է 10 տարի անց մեջ, 5 տարի ընդմիջում եղե, նոր հիմա նորից անցկացվում է բավականին մեծ թվով տերաս ըմբիշներ են մասնակցում, անգամ հանրապետության ամենահեռավոր տարածքներից Սյունիքի մարզից, Գորիսից նույնպես ունենք մասնակիցներ։ Համայնքը մարզական ենթակառուցվածքների խնդիր ունի, ներկաները հատուկ ընդգծեցին փաստը, հուսով են ապագայում կունենան վերանորոգված կամ նորակառույց մարզական համալիր անհրաժեշտ բոլոր պայմաններով, որտեղ հնարավոր կլինի անցկացնել խոշոր միջոցառումներ։ Ոչ մի տեղ չկա, այսպես որ այս փոքր պայմանների մեջ, այսպես փլված շենքի մեջ կանցկացվի այսպես մրցաշար։ Կազմակերպիչները ցանկացել են իրենց հարկանկի տուր կմատուցել Արցախյան ազատամարտում մեր զոհված ազատամարտիկների հիշատակին, որպեսզի մեր երեխաները, այսօրվա մեր սերունդը տեսնի, որ այդ մարդիկ իրենց կյանքը, մեր ազատամարտիկները իրենց կյանքը տվել են, որպեսզի նրանք այսօր ժպտան, մրցումների մասնակցեն և դառնան նաև առաջավորներ։ Մասնակիցներն ու մասնակիցները նկատեցին, որ նման մրցաշարերը նպաստում են ոչ միայն համայնքներում մարզաձևի զարգացմանը, այլ նաև լավ հնարավորություն են պատանի մարզիկների համար կատարելակորցելու իրենց ոլորտները կոտեմարտելով համեմատաբար փորձառու ու ուժեղ հակառակորդների հետ։ Այս մրցումները օգնում են ամսու 21-ին Երևանում անցկացվում է ընդրական մրցաշար, որտեղից կարող են երկու թիմով մասնակցել Եվրոպայի։ Հայաստանը մասնակցելու երկու թիմով առաջի երկրորդ համարները, սա տրամպլին է, որնոր կարելի է այնտեղ համարել, որ առաջի իրանց ստարտն է։ Շիրակի մարզի ազատ ոչի ըմբշամարտի երիտասարդական հավաքականի գլխավոր մարզիչ Մանվել Պապոյանը լիահույս է, որ սաները կկարողանան ինչպես հարկն է ներկայանալ ու մեդալներ նվաճել։ Հուշամրցաշարը կտևի 2 օր, եզրափակիչ կոտեմարտերը տեղի կունենան մարտի 11-ին։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։